Hi, Mr. Ambassador. Welcome to our bureau and thank you for Ողջույն պարոն դեսպան, բարի գալուստ մեր բյուրո եւ շնորհակալություն ժամանակը մեզ հատկացնելու համար։ Առաջին հարցը, որ կցանկանայի ձեզ տալ, վերաբերում է այս ամիս ավելի վաղ տեղի ունեցած մի շատ դրական նորության։ Եվրամիության արտաքին հարաբերությունների խորհուրդը հատուկ մանդատ տվեց Եվրահանձնաժողովին Հայաստանի հետ նոր իրավական հիմքերի շուրջ բանակցություններ վարելու համար։ Պարոն դեսպան, ինչ կարող ենք ակնկալել այս բանակցություններից։ Արդյոք սա լինելու է Եվրամիության հետ ասոցացման նախկին համաձայնագրի ավելի թեթևացված տարբերակ կամ ներառելու է խորը եւ համապարփակ ազատ առևտրի համաձայնագրի ինչ-ինչ բաղադրիչներ։ Ինչ է սա։ or perhaps some elements from DCFTA. What is this? Thank you. Good evening. First of all, thank you for the invitation. And I'm very happy to be with you here and to have this conversation. Շնորհակալություն, բարի երեկո։ Նախ եւ առաջ շնորհակալություն հրավերի համար եւ ես ուրախ եմ այստեղ գալու եւ այս թեմայով զրույց վարելու համար։ Ինձ համար մեծ պատիվ է, որ իմ Հայաստան գալը համընկավ նոր համապարփակ համաձայնագրի շուրջ բանակցություններ սկսելու որոշման ընդունման հետ։ Հույս ունեմ, որ այս համաձայնագիրը շուտով վերջնական տեսքի կբերվի եւ հույս ունեմ, որ այն նոր էջ կբացի մեր հարաբերություններում։ Դեռևս չափազանց վաղ է ասել, թե բանակցություններն ինչ արագությամբ կընթանան եւ ինչ բովանդակություն կունենան։ Մենք սկսում ենք որպես հիմք ունենալով այն փոխըմբռնումը, որ նոր համաձայնագիրը հաշվի առնելու նոր զարգացումները եւ մասնավորապես այն հանգամանքը, որ Հայաստանն այժմ մեկ այլ տնտեսական ինտեգրացիոն գործընթացի մաս է կազմում։ Այդուհանդերձ ես նոր համաձայնագիրը խորը եւ համապարփակ առևտրի համաձայնագրի ավելի թեթև տարբերակ չէի անվանի։ Ազատ առևտրի համաձայնագիրը հիմնված էր այլ տրամաբանության վրա։ Դա տնտեսությունների մերձեցման տրամաբանությունն էր, որը ենթադրում էր, որ համաձայնագիրը կնքող երկրները ավելի են մոտենալու Եվրամիությանը, այդ թվում իրենց տնտեսական եւ առևտրային հարաբերություններում։ Բայց մենք նաև կարծում ենք, որ մինչև Վիլնյուսի գագաթնաժողովը Եվրամիության եւ Հայաստանի միջև տարված բանակցությունների քաղաքական բաղադրիչը պետք է անփոփոխ մնա։ Եվ այս առումով քաղաքական ժողովրդավարությանը, օրենքի գերակայությանը, մարդու իրավունքներին առնչվող հարցերում չի կարելի խոսել թեթև տարբերակի մասին։ Մենք հիմք ենք ընդունելու արդեն համաձայնեցված փաստաթուղթը եւ հուսամ ընդունելու ենք դա առանց երկար բանակցությունների։ Բնականաբար բոլորովին այլ իրավիճակ է առևտրային եւ տնտեսական հարաբերությունների պարագայում։ Մենք չենք կարող բանակցել մաքսային դրույքաչափերի շուրջ, մենք չենք կարող քննարկել այն ոլորտներին առնչվող թեմաները, որոնք այժմ հաշվի առնելով Հայաստանի առջև հառած նոր իրավիճակը, այժմ վերապահվել են այլ կառույցի։ Այդուհանդերձ կուզեի ընդգծել, որ մենք պետք է նոր համաձայնագիրը դիտարկենք որպես շատ կարևոր քաղաքական զարգացում, որը պետք է դառնա Եվրամիություն-Հայաստան հարաբերությունների հատակը, այլ ոչ թե առաստաղը։ Մենք պետք է դա դիտարկենք մեր հարաբերությունները հարստացնելու եւ ավելի արդյունավետ դարձնելու ցածկահարթակ։ Nevertheless, what I wanted to say is that we should look at the new agreement as a very important political development, which will constitute not the ceiling but the floor for the relations between the European Union and Armenia. Therefore, we should take it as a springboard to make our relations richer and more productive. Mr. Ambassador, are there any worries or fears or concerns that this effort also could become Պարոն դեսպան, մտահոգություններ կամ անհանգստություններ չկան արդյոք, որ Եվրամիության հետ մերձենալու այս փորձը եւս կարող է ձախողվել որևէ անսպասելի աշխարհաքաղաքական կամ քաղաքական կամ այլ իրադարձության պատճառով, ինչպես եղավ 2013-ի սեպտեմբերին։ Ինչպես գիտենք, սեպտեմբերի 3-ին Հայաստանը տեղի տալով Ռուսաստանի ճնշմանը, ինչպես պնդում են որոշ պաշտոնյաներ, մեծ ճնշումների ենթարկվելով տեղի տվեց եւ հրաժարվեց ստորագրել Եվրամիության հետ համաձայնագիրը։ Դուք վստահ եք, որ նույն բանը չի կրկնվի նաև այս անգամ։ Are you sure that this cannot happen this time? The European Union will conduct the negotiations on its part in good faith. When we start negotiations, we Եվրամիությունը բանակցությունները վարում է բարեխղճորեն։ Երբ մենք բանակցություններ ենք նախաձեռնում, մեր նպատակը դրանք հաջողությամբ ավարտին հասցնելն է։ Այս հարցում մեր դիրքորոշման մեջ որևէ փոփոխություն չկա։ Ոչ այժմ, ոչ էլ նախկինում Եվրամիությունը չի փորձել որևէ բան փաթաթել Հայաստանի կամ իր ցանկացած այլ գործընկերոջ վզին։ Այնուամենայնիվ, անցած անգամվա փորձից դասեր քաղվել են, եւ ես հույս ունեմ, որ այս անգամ Հայաստանի իշխանությունները գիտակցում են իրենց մանևրելու լուսանցքը։ Գիտակցում են, թե կոնկրետ ինչ շրջանակներում կարող են համագործակցել Եվրամիության
Եվրամիության հետ, եւ ես հույս ունեմ, որ այն ամենը, ինչի շուրջ մենք բանակցում ենք, հիմնված է լինելու Հայաստանի սուվերեն որոշման վրա։ Այնպես որ, այո, ես բավական վստահ եմ, դատելով անձամբ իմ ստացած ազդանշաններից, հիմնվելով նախագահի, վարչապետի, արտգործնախարարի եւ այլ նախարարների հետ հանդիպումների վրա, որ Հայաստանը պատրաստ է բանակցություններին եւ պատրաստ է հնարավորինս շուտ ավարտին հասցնել դրանք։ Դրանք են այն մեսիջները, որ ես ստացել եմ, եւ ես հավատում եմ դրանց անկեղծությանը եւ հույս ունեմ, որ այս անգամ մենք ոչ միայն բանակցելու եւ համաձայնեցնելու ենք համաձայնագիրը, այլ նաեւ ընդունելու եւ կյանքի ենք կոչելու այն։ I take them in good faith, so I hope this time we will have the agreement not only negotiated, agreed, but also adopted and implemented. We hope so, Mr. Ambassador. I just remember from my past experience that we were almost there. Մենք նույնպես հույս ունենք, սակայն անցյալի իմ փորձը այլ բան է հուշում։ Գրեթե նույնատիպ իրավիճակ էր, մենք գրեթե ամբողջովին պատրաստ էինք։ Եվրամիության պաշտոնյաները շատ վստահ էին, սակայն վերջնական արդյունքը աղետալի էր։ Ես հիշում եմ դա։ Մեկ այլ հարց, մենք որևէ ազդակներ ստացել ենք, որոնք կհուշեին, թե Ռուսաստանն ինչ դիրքորոշում ունի կոնկրետ Հայաստանի հետ այս հարաբերությունների հարցում։ Ի վերջո, սա նոր ստեղծված բանաձև է, որով արևելյան գործընկերության մաս կազմող երկիրը մերձեցնում է հարաբերությունները Եվրամիության հետ մեկ այլ տիպի իրավական շրջանակի հիման վրա։ Սա կարող է փորձնական դեպք դառնալ Եվրամիության այլ գործընկեր երկրների համար, եւ կա արդյոք որևէ նշան, թե Ռուսաստանը խանդով չի վերաբերվում սրան։ Դուք այս հարցով Հայաստանի հետ հարաբերությունների հարցով նրանց հետ պաշտոնական քննարկումներ ունեցել եք։ Կարծում եմ սա շատ կարևոր է, եթե ռուսները դեմ չեն, այս համաձայնագիրը կարող է կյանքի կոչվել, սակայն եթե նրանք դրան ընդդիմանան, չեմ կարծում, որ սա գլուխ կգա։ Դուք ինչպես կմեկնաբանեք սա։ If Russians are on board, then this will happen. If they are really against that, then I believe that this cannot happen. What's your take on this, please? I am confident that these negotiations will not be derailed through a third party negative involvement. Ես վստահ եմ, որ այս բանակցությունները չեն խափանվելու երրորդ ուժերի, այսպես ասենք, բացասական ներգրավվածության պատճառով։ Ես կարող եմ կրկնել այն, ինչ կարդացել եմ հայկական թերթերում, լրատվամիջոցներում, որոնք ցիտել են Ռուսաստանի Դաշնության փոխարտգործնախարարի խոսքերը, ինչպես նաև իմ գործընկերոջ Երևանում Ռուսաստանի դեսպանի խոսքերը, որոնք շատ հստակ են եւ որոնցից պարզ էր դառնում, որ Ռուսաստանը դեմ չէ Եվրամիության եւ Հայաստանի միջև կապերի խորացմանը, եւ Ռուսաստանը դեմ չէ Եվրոպական միության եւ Հայաստանի միջև նոր համաձայնագրի շուրջ բանակցություններին։ Սրանք շատ հստակ հայտարարություններ էին եւ կարծում եմ Ռուսաստանի շահերից էլ է բխում, որ Հայաստանը հնարավորինս շատ ընկերներ ունենա։ Եվրամիությունը Հայաստան է գալիս որպես բարեկամ, մենք Հայաստանում ամենախոշոր դոնորն ենք, մենք Հայաստանի համար ամենամեծ արտահանման շուկան ենք, մենք ամենամեծ արտաքին ներդրողն ենք Հայաստանում եւ շատ բնական է, հաշվի առնելով Եվրամիության դերը հայաստանյան տնտեսությունում, որ մենք ցանկանում ենք մեր հարաբերությունները դնել հաստատուն պայմանագրային հիմքերի վրա։ Այնպես որ ես հույս ունեմ, որ այս անգամ մենք խուսափենք բարդություններից ու անսպասելի շրջադարձերից։ Direct investor in Armenia, and it's quite natural. Bearing in mind the role of the European Union in the Armenian economy, that we want to have a solid contractual basis for our relations. So I hope that this time we will avoid complications and sudden turnarounds. But still we don't have any official. Փաստորեն Բրյուսելի եւ Մոսկվայի միջև ուղղակի բանակցություններ չեն տարվում Հայաստանի վերաբերյալ, թե դուք չեք կարող դա բացահայտել։ You cannot disclose. No, it's the policy of the European Union to negotiate with our partners. We don't involve third parties. Եվրամիության քաղաքականությունն է ուղիղ բանակցությունների մեջ մտնել մեր գործընկերների հետ։ Մենք սովորություն չունենք երրորդ կողմերի հետ քննարկել մեր երկկողմ պայմանագրերն ու համաձայնագրերը։ Դա սկզբունքային հարց է, եւ մենք չենք կարող թույլ տալ, որ Եվրոպական միության եւ Հայաստանի միջև երկկողմ բանակցություններին երրորդ ուժեր մասնակցեն։ Հետևաբար մենք կարող ենք ունենալ միայն այն, ինչի մասին ես խոսեցի, եւ դա իմ կարծիքով բավարար է։ What we can have is what I referred to. And that's, I think, enough.
Yes. Mr. Ambassador, what are the benefits? Պարոն դեսպան, որոնք են բանակցությունների սեղանին դրված այս նոր գործարքի դրական կողմերը։ Խնդրում եմ հնարավորինս կոնկրետ բացատրել, թե ինչ կշահի օրինակ շարքային հայաստանցին Եվրամիության հետ ավելի սերտ հարաբերություններ հաստատելու արդյունքում։ Արդյոք դրա արդյունքում ավելի շատ աշխատատեղեր կբացվեն, կընդլայնվեն հնարավորությունները կրթության, առողջապահության ոլորտում կամ ինչ-որ առավելությունների հայտ կգան։ Ինչ կասեք, պարոն դեսպան։ Some other advantages, Mr. Ambassador. The agreement will not contain Համաձայնագիրը ինչ որ կախարդական փայտիկ չէ։ Համաձայնագրում չկա ոչ մի բան, որը կախարդանքով մեկ գիշերում կփոխի հայաստանցիների կյանքը։ Չկա նման բան, եւ դուք դա շատ լավ գիտեք։ It's not like this, and you know it very well. I'm asking Ես պարզապես տալիս եմ այս հարցը շարքային քաղաքացու տեսակետից։ Ես գիտեմ, որ նրանք կցանկանային, որ ես ձեզ այդպիսի հարց տամ։ Ահա թե ինչու եմ հարցնում։ Եթե կա ինչ-որ կոնկրետ բան, որը դուք կարող եք հրապարակել, խնդրում եմ, արեք դա։ I cannot disclose anything because we haven't started yet the negotiations. What we did preparing for the negotiations was the so-called scooping exercise, which means that we examined the contents of this year. Ես չեմ կարող հրապարակել որևէ բան, որովհետև մենք դեռ չենք սկսել բանակցությունները։ Այն ինչ մենք արել ենք, նախապատրաստվելով այս բանակցություններին, կոչվում է ոլորտների ճշգրտման վարժություն, ինչը նշանակում է, որ մենք ուսումնասիրել ենք խորը եւ համապարփակ ազատ առևտրի համաձայնագրի նախագիծը, այն տեսանկյունից, թե ինչը կարելի է պահպանել, հաշվի առնելով նոր իրադրության առանձնահատկությունները եւ, ինչպես ասացի, նոր համաձայնագիրը հարաբերությունների հստակ պայմանագրային հիմք չի առաջադրելու։ To develop its cooperation activities in Armenia in a better way. Այն կարևոր կլինի քաղաքական առումով, դա կարևոր քաղաքական ազդանշան կլինի, բայց այն նաև կօգնի Եվրամիությանը զարգացնելու իր համագործակցությունը Հայաստանում ավելի արդյունավետ կերպով, դերևս նաև ավելի մեծ ծավալների հասցնելով այն։ Եվ դա կարևոր է հայաստանցիների համար։ Դա կարևոր կլինի նրանց կյանքի տարբեր ասպարեզներում, սկսած Հայաստանի իշխանությունների հետ երկկողմ ծրագրերից, որոնք ուղղված կլինեն ժողովրդավարությանը, օրենքի գերիշխանությանը, կոռուպցիայի դեմ պայքարին, արդարադատության համակարգի հզորացմանը, հանրային վարչարարության բարելավմանը, իսկ այս ամենը իր ազդեցությունը կթողնի յուրաքանչյուր հայաստանցու ամենօրյա կյանքի վրա։ Դրանից է կախված, թե քաղաքացին ինչ վերաբերմունքի կարժանանա դատարանում։ Որքանով են պաշտպանված նրա իրավունքները Հայաստանում։ Դառնալով հարցի տնտեսական կողմին, այո, մենք ցանկանում ենք աշխատել Հայաստանի իշխանությունների հետ, բարելավելու համար օտարերկրյա ներդրումների պայմանները Հայաստանում։ We want to work together with the Armenian government to improve the possibilities for the foreign investment in Armenia. Մենք ցանկանում ենք, որ Հայաստանի գործարար միջավայրը նոր հնարավորություններ առաջարկի թե հայաստանցիներին եւ թե նաեւ եվրոպացիներին, ովքեր ցանկանում են բիզնեսով զբաղվել Հայաստանի հետ։ Եթե մենք հաստատուն պայմանագրային հարաբերություններ ունենանք, ես հույս ունեմ, որ դա խթան կհանդիսանա օտարերկրյա ներդրողների համար։ Contractual basis, it will serve as encouragement to foreign investors. It will serve as Դա encouragement. կխրախուսի պոտենցիալ բիզնես գործընկերներին եւ նույնիսկ միջազգային կազմակերպություններին, որպեսզի ավելի սերտորեն համագործակցեն Հայաստանի հետ, բայց ես չեմ կարող կոնկրետ չափելի ցուցանիշներ մատնանշել, որոնք կարող են ունենալ համաձայնագրի ստորագրման դեպքում, քանի որ սա իրավական եւ քաղաքական փաստաթուղթ է, որտեղ չկան այնպիսի դեղատոմսեր, որոնք մեկ օրում կբարելավեն հայաստանցիների կյանքը։ Բայց երկարաժամկետ հեռանկարում սա կօգնի հայաստանցիներին արդիականացնելու երկիրը, որն էլ իր հերթին կբարելավի բոլորի կյանքը։ In the long term, it will help Armenians to modernize the country, to improve the lives of ordinary Armenians. Mr. Ambassador, last month I interviewed U.S. Ambassador Richard Mills in Պարոն դեսպան, անցած ամիս ես Երևանում զրուցեցի Միացյալ Նահանգների դեսպան Ռիչարդ Միլզի հետ։ Ամերիկացի դիվանագետը խոսեց Հայաստանում կոռուպցիայի դեմ պայքարի կարևորության մասին, նշելով, որ իրենք Հայաստանի իշխանություններից ակնկալում են ոչ միայն խոսքեր, այլ նաև կոնկրետ քայլեր։ Այնուհետև նրա այդ խոսքերին արձագանքեցին հայաստանյան որոշ բարձրաստիճան պաշտոնյաներ, նշելով, որ սա պարզապես ամերիկացի դիվանագետի անձնական կարծիքն է, որը չի արտացոլում Միացյալ Նահանգների դիրքորոշումը։ Այսպիսի մեկնաբանություններից կարելի է եզրակացնել, որ նրանք չեն ողջունում նմանատիպ հայտարարությունները։ Ինչ կարող եք դուք ասել, նկատի չունեմ հայաստանյան պաշտոնյաների հայտարարությունները, այլ թե որքանով եք դուք կարևորում կոռուպցիայի դեմ պայքարը Հայաստանում։ Եթե դա կարևոր է, ապա արդյոք այն արտացոլվելու է Եվրամիության հետ նոր կնքվելիք շրջանակային համաձայնագրում։ Կարող եք խոսել այս խնդրի կոռուպցիայի մասին, քանի որ սա մի թեմա է, որը վերաբերում է բոլորին այս երկրում, եւ կարծում եմ նաեւ ձեզ, պարոն դեսպան։ This is the single item that concerns everybody in the country. I assume also you, Mr. Ambassador.
Thank you for the question, and I agree with the starting point of your question. Fight against corruption is unbelievably important. But let's be clear. No European society, no European country. Շնորհակալություն հարցի համար։ Ես համաձայն եմ ձեր հարցի հիմքում ընկած ձևակերպման հետ։ Կոռուպցիայի դեմ պայքարը անհավատալիորեն կարևոր է, բայց եկեք հստակեցնենք, չկա այնպիսի եվրոպական երկիր, համայնք, որտեղ կոռուպցիա չլինի։ Եթե հետ նայենք անցած 5 տարիներին, տեսնենք, որ մի քանի եվրոպական կառավարություններ տապալվեցին կոռուպցիոն սկանդալների պատճառով։ Մի քանի նախարարների, անգամ վարչապետների մեղադրանքներ են ներկայացվել կոռուպցիոն սկանդալների հետ կապված։ Այնպես որ սա միայն Հայաստանին վերաբերող հարց չէ։ But the worst what can happen is the state of denial. Այս խարանը կրում են շատ ուրիշ երկրներ, սակայն ամենավատ բանը ժխտուղականությունն է։ Եթե երկիրը հասարակությունը պնդում են, որ կոռուպցիան իրենց չի վերաբերում, այդ ժամանակ մենք իսկապես լուրջ խնդիր ունենք։ Հայաստանի հետ կապված ես լավատես եմ, այն առումով, որ մենք ունենք փաստաթղթեր, բավական լավ փաստաթղթեր, ունենք ռազմավարություն, այժմ արդեն ունենք նաև որոշումներ կոռուպցիայի դեմ պայքարող մարմին ստեղծելու մասին։ Բայց պետք է մի բան հասկանանք, այլ երկրների փորձը ցույց է տալիս, որ կոռուպցիայի դեմ կարելի է արդյունավետ պայքարել, եթե դա արվում է վերևից ներքև։ You can fight effectively corruption if you do it on from. Խնդիրներ կան, որոնք հնարավոր է լուծել, սկսելով ներքևի աստիճանից եւ բարձրանալով վերև, սակայն կոռուպցիան այն խնդիրներից է, որի լուծումը հարկավոր է սկսել վերևից, այլապես ոչինչ չի ստացվի։ Մենք որպես Եվրոպական միության ներկայացուցչություն շուտով հանդիպում ենք ունենալու Հայաստանի իշխանությունների հետ կոռուպցիայի դեմ պայքարելու կոնկրետ քայլեր քննարկելու համար։ Otherwise it will not work. We as the European Union delegation, we will be soon meeting with Մենք քննարկելու ենք կոռուպցիան արդարադատության համակարգում։ Շուտով նախատեսվում է հանդիպում արդարադատության նախարարի հետ։ Իմ առաջին հանդիպումը արդարադատության նախարարության հետ մեծ հույսեր է ներշնչել։ Իսկ առաջիկայում մենք մի սեմինար ենք անցկացնելու, որտեղ ես խոսելու եմ կրթության ոլորտում կոռուպցիայի դեմ պայքարելու մասին։ So we have a seminar where I will be speaking on corruption, dealing with corruption in education. What we need, of course, is real action. Իհարկե, մեզ նախ եւ առաջ անհրաժեշտ է ընտրություն կատարել։ Դա դժվար է, սակայն գիտեք ինչ, ես լեհ եմ եւ ես կարող եմ անկեղծորեն ասել, Լեհաստանը 25 տարի առաջ նույնպես թաղված էր կոռուպցիայի մեջ եւ մենք մինչեւ այժմ էլ ամբողջությամբ չենք հաղթահարել այս խնդիրը։ Սակայն եթե դուք նպատակասլաց եք, եթե դուք տեխնաջան աշխատում եք այդ ուղղությամբ, եթե դուք սկզբունքային եք, կարող եք հստակ արդյունքների հասնել։ Adopt strict rule of law principles, then you can have clear results and Լեհաստանը իմ կարծիքով ցույց է տվել, որ կոռուպցիան կարելի է արմատախիլ անել։ Դա չի նշանակում, որ մենք բավարարված ենք արդյունքներով։ Մեր հասարակությունը շարունակում է խստորեն քննադատել նման երևույթները։ Սակայն կարևոր այն բանը գիտակցումն է, որ գոյություն ունի խնդիր եւ հարկավոր է միավորել ջանքերը այն հաղթահարելու համար։ The European Union is offering its helping hand. Եվրոպական միությունը օգնության ձեռք է մեկնել։ Մենք որևէ բան չենք պարտադրում։ Մենք առաջարկում ենք ֆինանսական աջակցություն։ Մենք առաջարկում ենք փորձ եւ կոռուպցիան հաղթահարելու պրակտիկ միջոցներ։ Ես համաձայն եմ, որ կոռուպցիան սարսափելի բան է, որը ոչնչացնում է քաղաքական համակարգը, կործանում է տնտեսական համակարգը եւ անգամ բուն հասարակությունը, քանի որ այն քայքայում է մարդկային կապիտալի վստահությունը։ Այդ իսկ պատճառով, եթե այս ոլորտում բեկում չարձանագրվի, դուք չեք կարող ակնկալվող արդյունքներին հասնել տնտեսական, օրենքի գերակայության ամրապնդմանն ուղղված եւ այլ բարեփոխումների արդյունքում։ Making a breakthrough here, you cannot achieve the expected results in economic reforms in Հավելեմ նաև, որ ցանկացած հասարակության համար ամենավատ բանն այն իրավիճակն է, երբ հասարակությունը սկսում է մտածել, որ կոռուպցիայի դեմ ոչինչ հնարավոր չի անել։ The ordinary people believe that nothing can be done about it. Անտարբերությունը սարսափելի խնդիր է։ Դա համեմատելի չէ անգամ մարդկային էության թուլության հետ, որի պատճառով միշտ իշխանության ղեկին հայտնվում են մարդիկ, անգամ ամենաբարձր պաշտոններում, ում գայթակղում է հեշտությամբ գումար կորզելու հնարավորությունը։ Ոչ, ամենասարսափելին այն է, երբ հասարակ մարդիկ սկսում են մտածել, որ դրա դեմն առնել հնարավոր չէ եւ միակ տարբերակը դա ընդունելն ու դրա հետ հաշտվելն է։ But I hope that the Armenian society is far from it. Բայց ես հույս ունեմ, որ հայ հասարակությունը հեռու է դրանից, եւ մեզ հետ, Եվրոպական միության եւ այլ բարեկամ պետությունների հետ համագործակցությամբ մենք կարող ենք բեկում արձանագրել։ Սա մեզ համար առաջնահերթություն է։ Կոռուպցիայի դեմ պայքարը եւ դրանում գաղտնիք չկա, Հայաստանի իշխանությունները գիտեն դա, մեր գործընկեր հասարակական կազմակերպությունները գիտեն դա, մեր առաջնահերթ խնդիրներից է, եւ դա նաեւ այստեղ Հայաստանում իմ անձնական առաջնահերթություններից է։ Our top priorities, and it is one of my personal priorities here in Armenia.
Պարոն դեսպան, երբեմն քննադատություններ են հնչում կառավարության ստեղծած հակակոռուպցիոն մարմնի հասցեին։ Մարդիկ ասում են, որ հակակոռուպցիոն պայքարը պետական պաշտոնյաներին վստահելը չի կարող արդյունավետ լինել, քանի որ մարդիկ համարում են, որ հենց պետական պաշտոնյաներն են կոռուպցիայի աղբյուրը, կամ հենց նրանք են կոռուպցիայի ռիսկի տակ։ Ինչպես կմեկնաբանեք սա։ Դուք այս թեմայով զրույցներ ունենում եք հայաստանյան պաշտոնյաների հետ, ինչի մասին եք խոսում։ Մենք գիտենք, որ Եվրամիությունը Հայաստանում աջակցություն է ցուցաբերում տարբեր ծրագրերի, այդ թվում այս հակակոռուպցիոն նախաձեռնությանը, այնպես չէ։ Բանն այն է, որ մեզ հարկավոր է դաշինք կնքել բոլոր հնարավոր ուժերի հետ, որպեսզի կոռուպցիայի դեմ պայքարը հաջողության հասնի։ Այդ իսկ պատճառով մենք պետք է աշխատենք կառավարության, քաղաքացիական հասարակության, կենտրոնական իշխանությունների եւ տեղական ինքնակառավարման մարմինների հետ։ Մենք պետք է աշխատենք բոլոր նրանց հետ, ում մտահոգում է Հայաստանի ապագան, եւ ես վստահ եմ, որ դա հնարավոր է։ Ես արդեն հանդիպումներ եմ ունեցել բազմաթիվ պետական պաշտոնյաների հետ, ովքեր խիստ մտահոգված են այս հարցով։ Ինչպես ավելի վաղ նշեցի, ես նաեւ հանդիպումներ եմ ունենում մի շարք սեմինարների, կոնֆերանսների շրջանակում, եւ ես կարծում եմ, որ նրանց արտահայտած մտահոգություններն անկեղծ են։ Երբ Հայաստանի ապագան դիտարկում ես երկարաժամկետ հեռանկարի տեսանկյունից, անհրաժեշտ է քննադատական մոտեցում որդեգրել, եւ ինչպես ասացի, այստեղ կարեւոր է լայն համագործակցությունը։ Անհրաժեշտ է համագործակցել հայաստանցիների հետ, ովքեր ներգրաված են կառավարության, քաղաքացիական հասարակության, կենտրոնական իշխանությունների եւ տեղական ինքնակառավարման մարմինների տարբեր աստիճաններում։ Մենք պետք է համագործակցենք հասարակության բոլոր շերտերի հետ եւ մեզ նաեւ անհրաժեշտ է միջազգային կազմակերպությունների, այդ թվում եվրոպական կազմակերպությունների աջակցությունն այս հարցում, քանի որ իմ կարծիքով մենք կարող ենք առաջարկել այնպիսի փորձ, որը կարող է օգտակար լինել Հայաստանի համար։ Եվրոպական որոշ երկրներ ոչ միայն արդեն իսկ անցել են այս ճանապարհը, այլ ստիպված են եղել հաղթահարել կոռուպցիայի ավելի մեծ մարտահրավերներ, քան այն, ինչ կա Հայաստանում։ Եկեք օգտագործենք այս փորձը, եւ ես վստահ եմ, որ կան բազմաթիվ մարդիկ, ովքեր պատրաստ են կիսվել իրենց փորձով։ Սակայն մենք պետք է ունենանք այն կրիտիկական զանգվածը, որը համոզված լինի, սկսած իշխանության ամենավերին օղակներից, որ սա մի խնդիր է, որին հակազդելու համար անհրաժեշտ է խիստ քայլեր ձեռնարկել։ Mr. Ambassador, and how about the human rights and democracy? I know that these are big items on your agenda. Պարոն դեսպան, դառնանք մարդու իրավունքների խնդրին եւ ժողովրդավարությանը։ Ես գիտեմ, որ սրանք ձեր օրակարգի կարևորագույն հարցերն են եւ Եվրամիության հետ այս նոր ասոցիացումը կամ ինչ էլ որ դա կոչվի ապագայում, իրավական շրջանակ եւ այլն, դրա կարևորագույն բաղադրիչներն են նաեւ այս հարցերը։ Կարող ենք վստահ լինել, որ համաձայնագրի կնքումից հետո Եվրամիությունը ուշադրությամբ դիտարկելու է զարգացումներն այս ոլորտներում եւ եթե ինչ-որ բան այնպես չընթանա, արտահայտելու է իր անբավարարվածությունը։ Դուք ունեք այնպիսի լծակ, որը թույլ կտա ներազդել Հայաստանի իշխանությունների վրա այս անչափ կարևոր հարցերում՝ մարդու իրավունքներ, ժողովրդավարություն։ Եվ ասացեք խնդրեմ, եթե այս համաձայնագրում չկա որևէ տնտեսական բաղադրիչ, ինչը կար խորը եւ համապարփակ ազատ առևտրի համաձայնագրի պարագայում, դուք ինչպես եք կարողանալու ստիպել Հայաստանի իշխանություններին հարգել այս խիստ կարևոր համաձայնագիրը։ How you can really push Armenian government to implement these obligations that it took? I would like to strengthen, to make very clear the point that we are now already having very frank dialogue with the Armenian authorities. Ես կցանկանայի ընդգծել, որ մարդու իրավունքների, ժողովրդավարության վիճակի, օրենքի գերակայությանն առնչվող հարցերով մենք արդեն իսկ վարում ենք շատ անկեղծ, բաց երկխոսություն Հայաստանի իշխանությունների հետ։ Out of the European Union, we send very clear messages, and I think that Ես կարող եմ Եվրամիության անունից ասել, որ մենք շատ հստակ մեսիջներ ենք եղել, եւ ես կարծում եմ, որ այդ մեսիջները շատ անկեղծ պատասխանների են արժանացել հայկական կողմից։ Ես հանդիպումներ եմ ունեցել պետական պաշտոնյաների հետ, ես հանդիպել եմ օմբուդսմենի, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ եւ մարդու իրավունքներին առնչվող խնդիրների մասին իմ պատկերացումները կազմել եմ հիմնվելով տարբեր կողմերից ստացված այս տեսակետների հիման վրա։ So the dialogue is already frank. And I hope that as part of the implementation of the
Ուզում եմ ասել, մենք արդեն իսկ անկեղծ երկխոսություն ենք վարում, եւ ես հույս ունեմ, որ նոր շրջանակային համաձայնագրի իրականացման ընթացքում մենք կխորացնենք այդ երկխոսությունը։ Այս հարցերում մենք հայկական կողմի հետ շատ անկեղծ ենք։ Այլ հարց է, թե ինչ եւ ինչպես պետք է անել իրավիճակը բարելավելու համար։ Այստեղ թերևս քաղաքացիական հասարակության որոշ հատվածներ համաձայն չեն իշխանությունների հետ, սակայն պետք է ասեմ, որ Եվրոպական միությունը այս հարցում հստակ պատասխանատվություն է ստանձնել։ But I wanted to say that the commitment of the European Union is strong. We are about to start to launch a big human rights support program. Մենք շուտով տալու ենք մարդու իրավունքների աջակցության մեծ ծրագրի մեկնարկը Հայաստանի կառավարության հետ եւ հույս ունեմ, որ իշխանությունները կօգտագործեն այս հնարավորությունը բարեփոխումների խորացման համար։ Այստեղ բարելավելու ենթակա շատ բան կա։ Դրանց թվում է օրինակ արդարադատության համակարգի գործունեությունը, ինչը շատ կարևորվում է Եվրամիության կողմից։ Քաղաքական արդարության, տնտեսական արդարության եւ սոցիալական համերաշխության։ Եվ այս առումով մենք, ինչպես արդեն ասացի, պատրաստ ենք աշխատել արդարադատության նախարարության եւ այլ բաղադրիչների, դատարանների եւ այլ մարմինների հետ, որպեսզի բարելավենք իրավիճակը։ And here, as you know, we are ready to work together with the Ministry of Justice and other elements, including the courts, to improve the situation. Հայաստանը չի կարող մեծ առաջընթաց արձանագրել առանց վերականգնելու հավատը արդարադատության համակարգի նկատմամբ։ Եկեք այսպես ձևակերպենք։ Կան այլ բաղադրիչներ, որոնք մեզ համար շատ կարևոր են։ Օրինակ խտրականության բացառման հարցը, գենդերային հավասարության հարցը, սրանք շատ կարևոր են Եվրոպական միության համար, եւ մենք աշխատելու ենք քաղաքացիական հասարակության իշխանությունների հետ, որպեսզի հասնենք փոփոխությունների։ Of gender equality, very important for the European Union. And we will be working with the civil society, with the government, to make things change. Եկեք անկեղծ լինենք։ Հայաստանը դրական ճանապարհ է անցել, շոշափելի առաջընթաց արձանագրվել է, բայց մենք գիտենք, որ կան թերություններ եւ պատրաստ ենք որպես բարեկամ եւ գործընկեր օգնել Հայաստանին բարելավելու իրավիճակը։ However, we know the deficiencies and we are ready. Ես ձեզ հավաստիացնում եմ, որ եթե ժողովրդավարության, մարդու իրավունքների, օրենքի գերակայության ոլորտները լավ վիճակում լինեն, Եվրամիության եւ Հայաստանի հարաբերությունների ապագան պայծառ կլինի, անկախ այն բանից, թե Հայաստանը ինչ քաղաքական, տնտեսական միությունների է անդամակցում։ Որովհետեւ մեզ համար հարաբերությունների իրապես կարևոր բաղադրիչը ընդհանուր արժեքների առկայությունն է, եւ դատելով Հայաստանի առաջնորդների հետ իմ զրույցներից կարող եմ եզրակացնել, որ Հայաստանը ցանկանում է Եվրամիության հետ հարաբերություններ կառուցել հիմնվելով ընդհանուր արժեքների վրա։ The common values for us are the really important aspect of our relations. Եվ դա շատ բնական է, քանի որ հայերը օրգանապես եվրոպացիներ են, նրանք ընդունում են այն արժեքները, որոնք ընկած են եվրոպական մեծ ընտանիքի հիմքում։ Հայաստանը եվրոպական քաղաքակրթության օրրաններից է եղել, եւ երբ ասում եմ օրենքի գերակայություն, մարդու իրավունքներ, ես գիտեմ, որ հայաստանցիները ինձ շատ լավ են հասկանում։ Մենք նույն արժեքներն ունենք։ Armenia is one of the cradles of European civilization. Այլ բան է թե ինչպես կարելի անել, որ այդ արժեքները ամենօրյա գործածության մեջ դրվեն։ Եվ ես կարծում եմ, որ մենք այստեղ առաջընթաց կարձանագրենք։ Մենք, որպես Եվրոպական միություն, հավատարիմ ենք մեր հանձնառությանը այդ հարցում օգնելու Հայաստանին։ We are committed as the European Union to help Armenians to move forward. Thank you very much, Mr. Ambassador. Thank you for coming to our studio. Շնորհակալություն, պարոն դեսպան, շնորհակալ ենք մեր ստուդիա գալու համար։ Եթե ինչ-որ հատուկ ուղերձ ունեք փոխանցելու, որպես նորանշանակ դեսպան, դուք կարծեմ 3 տարի ժամկետով եք նշանակվում, այդպես չէ։ Is it 3 years term assignment or there is no term here? The regular term for any ambassador is 4 years, and I hope that I can stay and. Ցանկացած դեսպանի նշանակման սովորական ժամկետը 4 տարին է, եւ ես կարող եմ մնալ այստեղ եւ աշխատել հանուն Եվրոպական միության եւ Հայաստանի բարօրության առաջիկա 4 տարիներին։ Կարող եմ ասել, որ մինչ այժմ ինձ ընդունել են անսովոր ջերմությամբ եւ բարեկամաբար, եւ ես այս ջերմությունը շատ բարձր եմ գնահատում։ Հայերը շատ հյուրասեր են եւ ընկերաբար են տրամադրված։ Ես դրանից մեծ բավականություն եմ ստանում եւ հույս ունեմ, որ կկարողանամ դա փոխհատուցել տքնաջան աշխատանքով, ամրացնելով կապը Եվրոպական միության եւ Հայաստանի միջեւ։ Ես վստահ եմ, որ չնայած անցյալի տարբեր զարգացումներին, դա հնարավոր է անել եւ ես մտադիր եմ դա անել։ Հավատացեք ինձ, Եվրամիությունն այստեղ միայն դրական օրակարգ ունի։ Մենք ցանկանում ենք օգնել առանց հետին մտքերի։ Մենք Հայաստանում թաքնված օրակարգ չունենք։ Մենք ուզում ենք, որ հայաստանցիները իրենց եվրոպական մեծ ընտանիքի մաս զգան։ We want Armenians to feel part of the bigger European family. Thank you very much, Mr. Ambassador. Thank you. Thank you. It was a pleasure. Շնորհակալություն։